մյուս երկու ամեն, որպեսի կարոզը սկսենք, մենք մի հատ իրար հետ հարցու փորձ անենք, օրինակ, մկրտվում ենք, չէ, մկրտություն է, ինչ հա տալիս մկրտվողի, ով ա հիշում? Հոգու ծնունդ. Այո, Ադամի մեղքի թողություն, ինչ Ադամի մեղքը, գիտես, օրինակ Հիսուսը, բանը, Պողոս առաքյալը ասում է, մահը տարացվեց նաև Ադամի նման չմեղանչողների համար, օրինակ Նոյը մեռավ, Ադամից էր ժառանգ է մահը, մեղանչական էության հարցը չի, ինքը այդ օրենքը չեր խախտե Աստծո դրած, բայց մեռավ, բոլոր սերունդը, եւ մկրտությունով մենք հավատում ենք, որ մահը էլ չկա, որտեվ անմահությունը երեխեն ստանում, կամ մկրտվողը, այո, էլ ինչ էր տալի մկրտվելը։ Դևերից ազատվեց։ Հա՞։ Մենք դառնում ենք Հիսուսի արյամբ գնված, արդարանում ենք, հա, արդարանում ենք, սրբվում ենք մեղքերից, ազատվում ենք դևերից և ծառայում ենք Աստծո։ Աստուծո շնորհներ ընդունում։ Այո, հիմա, ինչ ա մեզ տալիս դրոշմի խորհուրդը։ Լավ չեմ լսում, ականջես փչացած է։ Աստվածային կենիքը, որով ստանում է սուրբոգու շնորհքը։ Իսկ եթե մեղքերդ ներված է, դու գնված ես Հիսուսի արնով, պեչած ստանում ես սուրբոգու։ Բա ինչ հնալնում, ինչ տարբերություն դրոշմի խորհուրդը։ Դրոշմի խորհուրդը, մկրտությունից հետո նոմա դրոշ, չէ, կանա մեռոնակսը։ Ով ա լավ հիշում։ Սուրբ հոգու էջքը էլ։ Փակում է բոլոր ճանապարհները, բոլոր ճանապարհները փակում է մեղքերից։ Է փակում ա։ Չէ դրոշ։ Ներողություն։ Մենք մի քանի բան խառնում ենք իրար, ուրեմն երբ որ ես մեղքերի թողություն եմ ստանում մկրտվելուց, ես 24 տարեկան եմ եղել, ես ստանում եմ Սուրբ Հոգու գրավը, դրոշմի խորհուրդը ոնց էր, գործ կարաքելոց եմ կարդանք, ովքեր, այսօր քարոզը դրա շարունակությունը, ովքեր մկրտվում էին, Երուսաղեմից երեցներ էին կանչում, ձերքեր էին տնում բրները, չէ, լսվում էին Սուրբ Հոգով, Սուրբ Հոգով առատությունը ստանալն, այսինքն շնորի ազմազանությունը ունենալ, ինչ տեսավ եկեղեցին, մենք էլ ենք տեսել դժվարտաբար, մեր հույրերից մեկը եկե համոզել էին, թե ձեռներս դնենք վրետ աղոթենք, դու Սուրբ Հոգով կլցվես, 1200 հատ պատմել եմ, դև էր մտե մեջ է, մեր եղբայրները, քույրերը եղվարդ քաղաքի շատ հաճելի գտնվեց իրանք, այս քրոջը վերցրին իրանց մոտ, 2 տարի աղոտ քարին, որտև դև հանելու պաշտոնը չունեին և այդ դևերը հեռացան։ Երորդ, մկրտության ժամանակ էլ ինչ են անում քահանան վերջում, հաղորդությունը չէ տալի, հաղորդության հետևանքը ինչը, ինչ օգուտը հաղորդությունից։ Եվ մկրտվելուց հավիտենական կյանք չեն ստանը։ Հիսուսի մասուբաժինով է, տիրոջը մասուբաժինով է։ Հիսուսը գալիս է մեր մեջ, մենք ստանում ենք հոգևոր ու մարմնավոր սնունդ ապրելու համար, որը ինչն է, Հիսուսի մարմին և մարմին, ճիշտ է, հիմա այդ մասին խոսանք մի քիչ,
Ճիշտ ասած, այսօրվա նյութը Կիրակի նյութը, նա շատ հետաքրքիր նյութը, Մաթևոս 18:10-14-ը. Հանուն հոր և որդվո է հոգվույն ծրպո ամենում։ Ըսկուշ մնացեք, որ չանարգեք այս պստիկներից մեկը, քանի որ ասում եմ ձեզ, թե երկնքի մեջ նրենց հրեշտակները միշտ տեսնում են իմ հորս երեսը, որ երկնքում է, որովհետև որդին մարդո եկավ կորածը փրկելու, ինչպես երևում է ձեզ, եթե մի մարդ 100 ոչխար ունենա, և նրանցից մեկը մոլորվի ու կորցվի, 99-ը չի թողնի լեռները և չի ընգնի մանգա այդ կորածին, մինչև գտնի։ Եթե գտնելու լինի, ճշմարիտ եմ ասում ձեզ, ավելի ուրախություն կլինի նրա համար, քան թե 99-ին, որոնք մոլորած չեն։ Այսպես ձեր երկնավոր հայրը չի հաճում, որ այս պստիկներից մեկը կորսվի։ Առաջի պատգամը Կիրակի օրվա սա էր, որ մենք շատ զգուշ պիտի մնանք։ Նամանավանդ սիրելի եղբայրներ և քույրեր, եկեղեցիներում ոչ մեկին դիտողություն մի արեք։ Հատուկ մարդիկ կան որոշված, դռնապաններ են ոչ, դպիրներ են, մեր արած դիտողությունը կարա այդ պստիկին, փոքր է, երեխա է, առաջ անգամ է, երկրորդ անգամ է եկեղեցի գալի, չի կարողանում հասկանա։ Եվ ես մարդկանց մեծ մասը գալիս են մոմ վառելու, մի փոքր աղոտ քանելու գնան իրանց տները, մենք պիտի զգուշ մնանք, որ ոչ մեկին չգայթակղենք։ Տերը թող մեզ իմաստություն տա այս բանի համար։ Հաջորդ է եկեղեցին կարդում է առաջին Կորինթոսի ուղերձը, ուզում եմ իրար հետ կարդանք և մի քիչ քննարկենք։ Սա 11 գլուխն է, 23 տնից կարդանք։ Պողոս առաքյալը հաղորդությունը պատմում է այն ինքը ինչ-որ տիրոջից ստացել է։ Ես ես քարոզը սկսելուց առաջ մի դիտողություն ուզում եմ անեմ բոլորիս, այսինքն դիտողություն չէ, թելադրանք։ Միշտ հիշեք, եթե ամետարանում մի բան գրված է, և այդ բանը գրված առաքելական ուղերձների մեջ, չի կարելի մեկնաբանել, օրինակ։ Իր մատնվելու գիշերը Հիսուսը հացը վերցրեց, կտրեց, հիշում եք ոնց կտրեց, մեջտեղից, ուրեմն հացը ճղեց, տվեց իր կողքի մարդկանց, ասեց, սա իմ մարմինն է, հետո գավաթով, մի գավաթով գինին վերցրեց, ասեց, սրանից խմեք, սա իմ արյունն է, հետո մի օր էլ Հիսուսն ասեց, եթե չխմեք իմ արյունը, չուտեք իմ մարմինը, կյանք չեք ունենա ձեր մեջ։ Եվ հիշում եք ինչ եղավ, աշակերտներից շատ-շատերը գայթակղվեցին ես խոսքի վրա և թողեցին հեռացան։ Եվ Հիսուսը 12-ին ասեց, դուք էլ եք ուզում գնաք, ինձ թողնեք։ Հիսուսն ասեց, մենք Պետրոսն ասեց, մենք քեզ ուր թողնենք գնանք, դու հավիտենական կյանքի խոսքերում ես։ Ուրեմն, այս հիմա այս խորհուրդը մեզ պատմում է Սուրբ Պողոսը, տեսեք ինչ ասում, ես տիրոջից ընդունեցի, որ ձեզ էլ ավանդեցի, թե Տեր Հիսուսը իր մատնված գիշերը հացը առավ, գոհանալով կտրեց ու ասեց, առեք ու կերեք, սա է իմ մարմինը, որ ձեզ համար պիտի կտրտվի, սա արեք ինձ հիշելու համար։ Կներեք էլի, այդ ինչ հավատացյալն է, որ մոռանա Հիսուսը, Հիսուսին հիշել է, ինչը, օրինակ, Իսրայելը մեղքեր գործե, Աստված հիշում էր, Աբրահամի արած իր ուխտը, հոխանակ Իսրայելը ոչնչացներ, ինչ էր անում, հիշում եք,
ողորմություններ ցույց տալի։ Մի օր Աստված այնքան ջղայնացավ այդ կուրքերի համար, որ սարքել էին, Մովսեսին ասեց, «Էս կողմ արի, ես ուզում եմ այս ժողովրդին բնաջնջեմ ու քեզնից նոր սերունդ հանեմ»։ Ինչ էր եղե, մարդիկ կուրք էին սարքել, որ Աստված ասում էր, «Բնավ չսարքեք»։ Ինձ համար զզվելիա, դու հիմա պատկերացրու, այս տիեզերքը սարքող, շինող, մատներով մարդուն ստեղծող Աստծուն, ոչ ոք չի տեսել Աստծուն, ով տեսնի կմահանա, հիշում եք այդ բաները։ Եվ հիմա ինչ որ մարդիկ վեր են կացել, կուրք են սարքում, պաշտում են, ասում են, «Էս Աստվածները մեզ Եգիպտոսից հանեցին»։ Ինչքան բարդ, դժվար է Աստծո վիճակը, բայց ինքը մի սովորություն ունի, հատկություն ունի, ստորոգելի ունի, ողորմածը ու գթած, դրա համար ներում ու ողորմում է։ Ուրեմն այդ օրը Սուրբ Պողոսը ոնց է այս բանը գրել, ինքը այս բանը տիրոջից է ստացել։ Հա, ինչ էր նշանակում Աստծո համար հիշել։ Մի օր Իսրայելը ոչ մի բան էլ չէր արել, Աստված սկսեց խփել։ Սրանք աղաղակեցին, ասին, «Ես ինչ ես անում»։ Ասում է, «Ես հիշեցի ձեր մեղքը ու պատժում եմ»։ Ուրեմն հիշելը ի՞նչ է։ Հիշել նշանակում է Աստված այդ գործողությունը, որ մարդիկ արել են, բերում է և կանգնեցնում իր և Իսրայելի ժողովրդի մեջ։ Եվ այդ հիշողության մեջ կա համ ողորմություն, որ կարա ողորմի, համ էլ բարկություն, որ կարող է իր բարկությամբ այցելի։ Օրինակ, այդ կարկուտը ով տեսավ չափերը, այսքան կարճ է, մեզ թված, որ կրակում են այդ տանիքի վրա, որտեղ ապրում էինք, և շատ ուժեղ էր, օրինակ սա Աստծո բարկությունն է մեր վրա, մեր պղծությունների համար։ Օրինակ այսօր վարորդ է ինձ բերում, այ մարդը ասում է, «Չեմ համ ինչ եղավ, ինքը ինչ-որ բան խոսաց»։ Ասում է, «Թող քիչ ուտել»։ Ասի, «Ախպեր, ուտելու քիչ ո՞ն է»։ Ուտում են ախորժակները բացվում, մեր ժողովուրդը սովոր է, որպեսի գողությունը, անօրենությունը տարածվի, և ոչ մեկս մենք պիտի աղք աշենք, սրա համար Աստծուն աղաղակենք, ոչ թե ասենք, «Ով էլ գա ուտելու է»։ Այսի անեծ կա մեր վրա։ Լավ, լսենք ու հասկանանք, մենք որպես Աստծո ժողովուրդ, բնավ լավ բանին չի կարելի վատ ասել, ով ուզում արած անի, լավը արե, ուրեմն լավը։ Երկրորդ, մենք չենք կարա վատ բանին լավ ասենք, հաշտվենք վատի հետ, ես կարամ չդատապարտեմ, կարամ ոչ մի բան չանեմ, չքննադատեմ, բայց սրտիս մեջ, մտքիս մեջ երբեք չի կարելի վատ բանը ասել լավը։ Այս բանը միշտ հիշեք։ Անցյալ օրը այդ գազի տեսուչներ եկե, ասեց, «Բա չեք ուրախանան, բան գազը էժանացել է»։ Ասի, «Ինչի վրա ուրախանանք»։ Հայաստան մտնելուց, հլը չբաշված ցանցերում չանելուց երկու անգամ թանգանում է։ Այսօր ռուսները մեզ ասում են, ուկրաինացին մեր թշնամինա, նրանց 165 դոլարով են ծախում, Հայաստանին 300։ Ես իմ մայմունից եմ, ես մղում մայմուն չեմ ուրախանամ, ինչի վրա ուրախանամ։ Այսինքն չի կարելի երբեք լավը ասել վատ, վատը ասել լավ։ Սա շատ վատ Աստծո դեմ թշնամությունը, և ես թշնամության համար Աստծո անեծքը կգա մեր վրա։ Օրինակ, այսօր Հայաստանում ես ձեզ ասեմ, ես 68 թվականից եկեղեցի եմ գնում, երբեք մեր եկեղեցին այսքան լավ վիճակում չի եղել, երբեք մենք չենք տեսել քահանա, որ ավետարանից պատմի, երբեք չենք լսել քահանա, որ ասի, «Քրիստոսը հարություն առե»։ Այսօր այս բանը տենում ենք, փառք Աստծո։ Այսօր տեսնում ենք Հայաստանով մեկ, որտեղ մենք 1200 հատ եկեղեցի կործանեք հանդեպ, մի քանի եկեղեցի են սարքում։ Այն օրը մեկը բերանը բացեին, սենց համ, «Գիտես, դու վեապարին ճանաչում ես, գնա ասա, թող ես եկեղեցիների փողը տա տանկ առնենք»։ Ցնված։
Ու երբեք մենք չենք ուրախանում ես եկեղեցիների համար։ Էսի մեզ շատ վտանգավոր բանի կարա հանգեցնի, շատ անհամ վիճակի կարա բերի մեր ժողովուրդը, աղը ասում է Հիսուս, հիշեք, աղը, որ անհամանում է, ինչ են անում, ոտքի կոխան են սարկում, Աստված մեզ կտանի ու ոտքի կոխան կսարկի, մեզ կոչնչացնեն։ Ես վերջերս մեկի հետ խոսում էի, ասի դու այդ եղեռնի մասին ինչ ես լսել, հավատում ես, որ եղեռն է եղել, հա ասեց, ասի բախես ճորո մորո խոսում հեռուստացույցով, բա որ էլի լինի, ասում էլ չի լինի, ասի ինչ գիտես։ Մենք որպես քրիստոնյա ժողովուրդ պետք է մի քիչ արթնանանք, մենք պետք է մի քիչ զգաստանանք, մենք պետք է հստակ մոտենանք Աստծոն, աղաղակենք, մեր մեղքերի համար քավություն, թողություն խնդրենք։ Հիսուսը ինչ է արել, ասել. Գերեք, սա իմ մարմինս է, որ ձեզ համար պիտի կտրվի, այս բանը արեք ինձ հիշելու համար։ Նույնպես էլ գավաթը ընթրիքից հետո առավ ու ասեց, այս գավաթը նոր ուխտ է իմ արյունովս, սա արեք, քանի անգամ որ խմեք, ինձ հիշելու համար արեք, որովհետև քանի անգամ որ այս հացը ուտեք, այս գավաթը խմեք, տիրոջը մահը պիտի պատմեք, մինչև ինքը գա։ Ուրեմն, սիրելի եղբայրներ եւ քույրեր, բուն պատարակը ինչ է, ըստեղ է գրած, Հիսուսի կյանքն է։ Եվ Աստված մեզ ասում է, ոնց որ հիշում եք, որ դրոշակը իջացնում են, պտտում են, չէ՞, Հիսուսի ծննդյան նշանն է, նշանակն է։ Աստված ասում է, Հիսուս ծնվեց, հա, ձեր մեջ էլ կարա ծնվի, հավատքով, եթե կորցրել եք այդ ծննդյան օրհնությունը, դուք հիմա կարող եք իրեն աղաղակել և Քրիստոսը ձեր սրտի մեջ հայտնվի։ Հետո եկեղեցի պատմում է Հիսուսի մահը, չարչարանքը և փառավորյալ հարությունը։ Եվ եկեղեցին հրավիրում է, ասում է, եկեք, ճաշակեք ու կերեք, որ Տեր տեսեք, որ Տերը ինչ է, քաղցր է։ Տիրոջ ասում է, որ քաղցր լինելու համառակ, բրցա, էլ չեք թողնի իրան, որտեվ Տերը համով է, Տերը քաղցր է, սքանչելի է նրա անունը, հզոր Աստված է, Էմանուել է Տերը, Աստված մեր սրտի մեջ է։ Օրինակ տեսեք, ես ես մի հատ օրինակ եմ ուզում պատմեմ, երբ որ Իսրայելը դուրս եկավ, Պետրոս առաքյալը ասում է, հիշեք, այդ ծովի մեջ մտան, անցան, դա ասում է մկրտության նմանը, չէ՞, և նույնիսկ ինչ ասում, հիշում եք, ասում է ամենքը մկրտվեցին, մամաների գրքին, գրքին երեխա կար մկրտվեց, ցավ մկրտվեցին, բայց ջուրը չէին մտել, ոտների տակն էր եղել ջուրը, դրանից հետո Աստված հարմար տեսավ, որ երկնքի հացը տա, հիշում եք մանանա տվեց ուտելու։ Ժողովրդն ասին, այսենց զզվել ենք ես մանանայից, հիշում եք, մեզ միստուր, հեվ Աստված քամիներ քշեց, ես կարկուտի հետ զեյթունում, չգիտեմ ստեղներ նեղելա, թե չէ, եսպես խխունջի բաներ եկան, ես իմ որ երկրի աղբը Աստված թույլա տվե, հանել մեր գլխին են լցրել։ Եվ սա շատ կարևոր է մեր ընկալելու համար, որպեսի մենք պարզ ընկալենք այս բաները, ինչ ա ուզում Աստված մեզնից, ինքը մանանա տվեց, բայց մենք երկնքում են ենք տեսնում ուտելիք, օրինակ այնտեղ կենաց ծառ կա, հիշում եք հայտնության գրքի մեջ, այդ գետը անցնում է թե աջ կողմով, թե ձախ, ես մի քիչ այնտեղ ռեալիստ մտածող էի, ասում ենց ոնց կնել Աստի, մեջտեղ նա եղե ջրի, ինչ եղե, և գծեցի տեսա երկու կողմից էլ գետը անցնում է, և այդ գետը, այդ ծառը ինչ էր տալի, հիշում եք,
պտուղներ էր տալի 12 տեսակ։ Է երկնքում, երբ որ ես երկնային հավիտենական մարմին ունեմ, ի՞նչ պետք է անեմ, ի՞նչ պետք է ուտեմ։ Ասում է ոչ թե այդնության գրքի մեջ ասում է ոչ թե մենակ պտուղն են ուտելու, հապա տերևը բժշկելու է։ Մարդիկ գնալու են այդ ծառի տերևներով բժշկություն անեն երկնքի մեջ։ Կարող է մեկը հպարտանային մեկի դեմ, էսի հիվանդություն է, չէ՞։ Այդ տերևը դնի, աղոտ քանի ու լավանա, ես չգիտեմ ինչ անելու, դա աստվածաշունչը չի հայտնում, բայց դա գրած է։ Ինչի համար է այս բանը, հաղորդությունը, որպեսի մեր մեջ հոգևոր սնունդ, Քրիստոսը հայտնվի, Քրիստոսը մնա, Քրիստոսը հարատելի։ Շատ կարևոր բան է։ Օրինակ 1988 թվերին շատ մեծ 87-ից մեծ արտնություն սկսեց, որը մենք տեսանք երկրորդ արտնությունն էր։ Շատ մեծ արտնություն սկսվեց եղբարակցության մեջ եւ տարածվեց ամբողջ Հայաստանով մեկ։ Մենք գիրակնորյա դպրոց ունեցանք, մոտ 120,000 աշակերտ կար Հայաստանով մեկ։ Շրջաններ կար, որ ամբողջ դպրոցները ուղակի գիրակնորյա դպրոցներ էին։ Եղբարակցության աղոթաժողովները նեփնեցուն, սա արտնություն էր։ Բայց այսօր մի հատ ուրիշ տեսակ արտնություն է Հայաստանում, մայր եկեղեցին արտնություն, և մենք սրա համար ուրախ ենք և պիտի աղոթենք։ Եկեղեցին սկսում է ոտիկանել։ Մենք ոչ թե պետք է տգեղ բառեր խոսենք այս եկեղեցու հանդեպ, ապա մենք որպես եկեղեցասիրած, եկեղեցին անկեղծ սիրողներ, պիտի աղոթ քանենք, որպեսի Աստծո զորությունը գա և աճեցնի ու մեր ազգին այս բանը ողորմություն ու փրկություն լինի, ամեն։ Ուրեմն, հավատացյալները շատ անգամ հարց են տալի։ Ես ամեն կիրակի պետք է հաղորդություն վերցնեմ, թե չէ։ Եկեղեցին բարդ բաներ է ասում այդ մասին։ Ասում է, եթե տարին գոնե 5 անգամ չես վերցնում հաղորդություն, դու դադարում ես քրիստոնյալները։ Ես չեմ հասկանում, ասում է եկեղեցին, թե դու ով ես, դու ինչ քրիստոնյա ես։ 5-ը ամենաքիչն է տաղավար տոների թվով։ Հաջորդը, ես գնացել եմ եկեղեցի, մեղա եմ եկել, Աստված մեղքերս ներել է, հավատում եմ, թե չէ իզուր էլ ինչ չեմ մեղա գալի, և քահանան կոչ անում, ասում է եկեք գերեք, ես ասում եմ չէ, հավես չունեմ, չի հասկանում եկեղեցին։ Օրինակ շատ անգամ մեզ հարցնում են սովաստիկները, այո, ի՞նչ կա, այդ օրն էլ մի հաց կեր։ Բա այն մարդիկ, որ դեղ են խմում առավոտները, դեղը, պատի մի քիչ էլ բան ուտեն, չէ, ի՞նչ կա, թող ուտեն, գնան հաղորդություն վերցնեն, մենակ թող զգուշացնեն, ասեն, ես սենց հիվանդ եմ, բժիշկն ասել է, դեղ խմի, ես խմել եմ, հաց եմ մի քիչ կերել, դեղ եմ խմել, մեր շատ մոտիկ ազգականը, չէ, ես պատի սոված գնամ, բան, այ աղջիկ, ասել են, մի արա, ճանաչում եք էլի բոլորը, թե գնաց է ուշքը, գնաց է եկեղեցում։ Ավելի լավ չէր մի քիչ հաց ուտեր և այդ կատաստրոֆիկ վիճակին չներ։ Օրինակ, մենք, ես չէ, բայց ջեման, ասենք, ճնշում ունի, իրան ասել են սուրճ խմի, սուրճ է խմում, գնում, բայց հավեսի համար չի խմում սուրճը, որպես սուրճ եմ խմում, էսի տեղի նման բան է իրան, ինքը կարա գնա տենց հաղորդություն վերցնի, մենակ այդ քահանան տյան պայման մենք տեղյակ պահենք, եթե ինքը հարցնում է։ Ուրեմն, Հիսուսի այդ հացը, որ եկեղեցին օրհնում է, գինին, որ եկեղեցին օրհնում է, սա Հիսուսի մարմինն ու արյունն է։ Ես մի հատ ծանոթ ունեի, մի օր հատուկ սրա համար եկա մետս կռի բանի, ախպել ասի, ես կռի բանելու բան չունեմ էլի, ասես լավ, աշխարհում 2 միլիարդ մարդ կա, գիրակի քանի տոննա է առնում Հիսուսի մարմինը։ Ասի, բախի չես մտածում, քանի միլիոն տոննա է առնում Հիսուսի հարսը։
2 միլիարդ բաժան բազմապատկենք 70 կիլոգրամով, այդքան էլ նմա Հիսուսի հարսը, այդ հարսին պիտի իրակրի, չէ՞։ Կատակ եք անում, 2 միլիարդ քրիստոնյա։ Եվ սա մեր միասնության նշանն է, որպես մեկ եկեղեցի, մեկ մարմին, մեկ հաց, մեկ արյուն Հիսուս Քրիստոսով իր փառքի համար։ Արգելքները հաղորդությունը վերցնելու սա է, որ ես պիտի Վարդանի դեմ բան եմ խոսե, ամաչում եմ գնամ, ներողություն խնդրեմ, եկեղեցին չի թողում մեղադաս, Աստծո դեմ հա մեղա արի, Աստված ասում է թող ինձ մեղակալդ, գնա առաջ եւ օրը քրոջդ հետ հաշտվի, ախմախ բան է սարե, տգեղ բան է սարե, հիմար բան է սարե, ոչ քրիստոնյային, ոչ վայել բանես արարք ես թույլ տվե, գնա առաջ նախ հաշտվի եղբորը ու քրոջդ հետ, հետո արի քո զոհը մատուցելու։ Երրորդ մեծ օրհնությունը, որ տալիս է հաղորդությունը, սա է, որ երբ որ մենք այդ Հիսուսի կենդանարար արյունը եւ մարմինը ճաշակում ենք, մենք զորություն ենք ստանում, ուժ ենք ստանում, որպեսզի Հիսուսի մահվան կերպարանքով ապրենք այս աշխարհի մեջ։ Այսինքն, ոնց որ Հիսուսը մեռավ, մենք էլ նրա հետ մահացած ենք, դևերի դեմ, ասում ես, չար ուժերի դեմ, մեղքի հանդեպ, որ մեր մեջն է, եւ աշխարհի սկզբունքների հանդեպ, որ այս աշխարհում է։ Մի հատ տղա կար, որ 94 թվից չէր գալի եղբարակցություն, այս բան էր, անշարժ տղա էր, այս ընտրություններից առաջ Զեյթունում տեսա, ասեց, Համլետ ջան, գանք ձեր մոտ փող բաժանենք, բան այդ որ ընտրեք, իսկ ուր է գնաց, ում բանակում է, Քրիստոսի բանակը, Քրիստոսի առաքյալները, ասես բաներով չէի զբաղվում, ամոթ բան է, ես տանեմ մարդուն, ասեմ փող եմ տալի, ես ինչին ընտրի, էլ ոնց կներ, բա դժոխքը ում համար է։ Այն օրը մի հատ տղա գնաց է հեռուստացույցով նայեցի, ամոթից գետին եմ մտել, չեն էլ ասում ինչ, երևի կնգանից փող ուզի էլի, այդ ինչ է այդ, որ սրսկում են ինչ, իսկ կնիկը չի տվե, ինչ, մեր նայել է բան, խփես, սպան է, այս կինը կիսամեր, այդ կնոջ մորը սպանել է, որը խփե, տենց, մտածում է, հալա մենք քրիստոնյա ենք, հա մենք հո ասելով չի, մենք իրոք քրիստոնյա ենք, իրոք առաջի քրիստոնյա երկիրն ենք, սա նշանակում է, որ Քրիստոսի պատվերների համապատասխան պիտի ապրենք, հաղորդությունը ինչ անում, հաղորդությունը մեզ ուժ է տալի, զորություն է տալի, հիշում եք, որ ես հիվանդ էի, աղոթք էի կանում, չէ, վրես ուժ չկար, զորություն չկար, ես սես չէի կարում սխմեմ, ուժերս կորել էր, բայց Հիսուսն եկա, զորություն տվեց, վերականգնեց, այդ զորությունը էլի եկավ, սա ասում էին, այս դեղերը թող խմի, որ հեշտ մեռնի, բայց հաղորդությունը տարբեր մի բան է, իրոք օգնում է հեշտ մահանալուն, բայց հաղորդությունը նաև կյանք է տալի, զորություն է տալի, որպեսզի մենք մեր մեջ բնակվող մեղքին, դրսում աշխարհին եղող այս համակարգին հակառակ կանգնենք, եթե ձեր ընտանիքներում կան ասենց թեթև սոլիկ մարդիկ, ախմախ բնավորության մարդիկ, եթե դուք հնարավորություն չունեք նրանց քննադատեք, կամ վախում եք, կամ ամաչում եք, կամ հարմար չի կոնը ձերներդ կտրեք, վատ բանին երբեք լավ մի ասեք, վատ բանին երբեք լավ մի ասեք, լավ բանին երբեք վատ մի ասեք, օրինակ մեր երկրում եկեղեցիներ են սարքում, սենց հեշտ չի եղել, հայ ժողովրդի պատմության մեջ սենց բան չի եղել, այսքան անընդհատ, ու եթե եկեղեցին բացվում է, այդ եկեղեցիներում կրմենք տեմենք լիքը քրիստոնյաներ կա, որ պատարագին մասնակցում են, որտեղից,
մարդը չի կարող հերը տեղ գնա, մոտիկը գալիս է, կամ հարմարը մեր թաղում էլ որ ունի, այս ինչ գիտես ինչքան մարդիկ կգնան, եւ սա արտնությունը, մենք չի կարելի մեր բերանը պատտվի, մենք լավ բանին պատասենք, Տերը մեզ զգուշանալու շնորհակալ է։ Շատ վատ մարդիկ են, այս վատ մարդը, այն վատ մարդը, լավ բանը արե, ուրեմն լավ է։ Աստված Թույրան այդ բանի համար օրհնի, այն չարի համար էլ թող նզուգի, բայց չի կարելի մեկը, մի կոպեկ, 10 դրամ, օրինակ մենք գանձանակը հաշվում ենք, բանն է հաշվում, Անժել քույրը, չէ բանը, Արաքս քույրը, տենում ենք 5 դրամ, մի անգամ եմ բանալ է տեսել, էլ վերցրել եմ, որովհետև դիֆիցիտ է, հետի չկա էլ, հետես փող չկա, բայց գցել էր այդ մարդը։ Այդքան է ուղեցե, էսի գանձանակը Հիսուս ասում է, լցնում է մեր գանձանակը, ինչ հետաքրքիր բան է։ Ուրեմն, երբ որ ես հաղորդություն եմ ստանում, մի ուրիշ տեսանկյուն եմ ասեմ ու ավարտեմ։ Ռուս եկեղեցում էսի շատ են շեշտում, հաղորդությունը ասում են, դեղի նման է, մարդ է հիվանդը, օրինակ մեր ազգը մեծ մասը սիրում են գողական գնալ, այսինքն այսօրվա մեր վարորդի նման, ասում է, ով էլ գա ուտելու է, գոնե մի քիչ քիչ ուտեք, ասում եմ այդ տղա, դու ոնց կարաս մարդուն ասես, քիչ զղկտվի, ուրեմն տեսեք, մեր ուղեղի մեջ չկա, լավ աշխարհում չկան ղեկավարներ, որ չեն գողանա, շատ շատ կան, երբեք այս բանի մեջ մի գի, ուրեմն մենք հիվանդ ենք, մեր միտքն է հիվանդ, մեր հոգեկանն է հիվանդ, մենք չենք կարողանում գտնենք, մտածենք, որ կարող են մաքուր մարդիկ լինել, որ երկիրը ղեկավարեն, սա հիվանդություն է, հաղորդությունը օգնում է որպես դեղ, որպեսի մեզ բժշկի, մեզ բժշկություն արմի։ Ես մեր եղբայրներից մեկը կար, այսօր Ստեչի պատմեմ, լավ Ստեչի, ասեց ես շատ եմ մտածել, ես ամեն օր պետք է իմ վրա աշխատեմ, ամեն ժամ պետք է գործադրեմ, որ ամեն օր սխալներից մի քիչ շտկվեմ, մի քիչ գոնե շտկվեմ, ես ասեցի, ես ինչ լավ, այ հենց սա է հաղորդության զորությունը, եթե ես տկար եմ, եթե ես թույլ եմ, եթե ես անճար եմ ազգում, եթե ես զորություն չունեմ մի բան անելու, խնդրեմ, աղաչեմ տիրոջը, որ Տերը գա ու ինձ կյանք տա, նորոգի ինձ, ողորմություն ու շնորհք երկարի և փրկության դուրս բանա, ամեն։